2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը համաձայնագիր ցորագրեցին Արցախյան պատերազմում հրադադարի մասին։ Հրադադարը սովորաբար նշանակում է, որ պատերազմող կողմերը դադարեցնում են մարտերը, կանգ առնելով իրենց զբաղեցրած դիրքերի վրա։ Տարօրինակ է, բայց 2020 թվականի հրադադարի համաձայնագրի դեպքում Հայաստանը Ադրբեջանի հանձնեց մեծ հողատարածքներ, որտեղ ոչ մի Ադրբեջանցի զինվոր ոտք չեր դնել լաչինի շրջանները, բայց ոչ մի չածքը։ Ոստի 2020 թվականի համաձայնագիրը ավելի շատ կապիտուլացիա էր Հայաստանի համար, քան հրադադար։ Ահա դրա հետևանքով առաջացած խնդիրներից մեխանիզմը։ Փաշինյանը ադրբեջանի հետ հրադադարի պայմանագիր կնքելու պատճառ չուներ, քանի որ պատերազմը ոչ թե Հայաստանի, այլ ադրբեջանի եւ Արցախի միջև էր։ Ոչ Հայաստանը, ոչ ադրբեջանը պատերազմ չէին հայտարարել միմյանց դեմ։ Փաշինյանը լիազորություն չուներ ադրբեջանին հանձնելու այն տարածքները, որոնք պատկանում էին ոչ թե Հայաստանին, այլ 2020 թվականի համաձայնագրով ժամկետներ էին սահմանվել Հայաստանի, բայց ոչ Ադրբեջանի համար։ Իրականացնելու տարբեր պարտավորություններ, օրինակ՝ տարածքների տարանոց և ռազմագերիների փոխանակում։ Հայաստանի կառավարությունն անխոհեմաբար անմիջապես հանձնեց բոլոր ադրբեջանցի գերիներին, ինչդեռ Ադրբեջանն ազատ արцаկեց միայն փոքրատիվ հայ գերիների։ 3 տարի անց տասնյակ հայ բանտարկյալներ շարունակում են տանջվել Բաքվի բանտերում։ Փաշինյանը ոչ միայն չի գործադրում այդ բանտարկյալներին վերադարձնելու համար, այլև նույնիսկ չի խոսում նրանց մասին։ 2020 թվականի համաձայնագրով Լաչինի միջանցքը Արցախ հայաստանին կապող միակ ճանապար է։ 2020 թվականի դեկտեմբերի 12-ին բռնի ուժով Եվան Օրինական կապով գրավվեց ադրբեջանի կողմից, թեև այն պետք է վերահսկեին ռուս խաղապահները։ 2020 թվականի համաձայնագիրը պարտավորեցրել է, որ պետք է ապահովérջա փակվեն տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը։ Սա նշանակում է, որ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը կկարողանան անցնել միմյանց մի տարածքներով։ Փաշինյանը պատրաստականություն հայտնեց թույլ տալ ադրբեջանցիներին Հայաստանի տարածքով Ադրբեջանի արևելյան հատվածից անցնել դեպի Նախիջև, բայց երբեք չնշեց, որ նման մոտեցումը լինելու է փոխադարձ։ Հոկարակ 2020 թվականի համաձայնագրի ադրբեջանը պահանջում էր ոչ թե բարձր պես անցում, այլ միջանցք, ինչը նշանակում է, որ Հայաստանով անցող ճանապարը պատկանելու է ադրբեջանին։ Ալիևը ոչ մի անգամ չի նշել, որ ինքն իր հերթին ցույլ կտա հայերին հատել ադրբեջանի սահմանը։ Իրավիճակն ավելի սրելով Թուրքիան կեղծորեն պահանջում է, որ Հայաստանը ընդունի Զանգեզուրի միջանցքը նախքան Նագա համաձայնի բացել Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը։ Փաշենյանը վազմիցս խոսել է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասին։ Ոնն ման խաղաղության պայմանագիր կնքելու կարիք չկա, քանի որ Հայաստանը չեր պատերազմում Ադրբեջանի հետ։ Խաղաղության պայմանագրեր կնքվում են պատերազմող կողմերի միջև։ Ադրբեջանը պատերազմում էր ոչ թե Հայաստանի, այլ Արցախի հետ։ Հոկարակ 2020 թվականի համաձայնագրի, որով ռուս խաղապահները Արցախում մնալու էին մինչև 2025 թվականը, Ադրբեջանը խախտեց այդ դրույթը։ Անցալամից ներխուժելով եւ բռնագրավելով Արցախի մնացած մասը, ստիպելով նրա 120 հազար բնակիչներին փախչել Հայաստան։ 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի կողմից Արցախի բռնազավթումն անիմաստ է դարձնում ռուս խաղապահների դերակատարությունը, ինչը նշանակում է, որ ռուս ինվորները պետք է լինեն այն, որ նաեւ ժամադրբեջանական տարածք է համարվում։ ԹՎԿ-ն հիմնավոր պատճառներ մեղադրելու ռուսաստանին Արցախահայության պաշտպանության հարցում Իրան գործության համար։ Նույնքան հիմնավոր պատճառ կա մեղադրելու Փաշինյանին նրա համար, որ նա Արցախը ճանաչել է որպես ադրբեջանի մաս։ Հասկանալի է, որ չնայած Հայաստանի հետ Ռուսաստանի դաշինքին, հաշվի առնելով նրա մասնակցությունը Ուկրաինական պատերազմին, նախագահ Պուտինը որոշել է, որ Թուրքիան եւ նրա կրծեր եղբայր Ադրբեջանը շատ ավելի կարևոր են Ռուսաստանի ազգային շահերի համար, քան Հայաստանը կամ Արցախը։ Մինչ դեռ արևմուտքն է Հայաստանի օգ չծուցաբրել։ Զուտ սատարող հայտարարություններ անելով եւ որեւէ գործողություն չձեռնարկելով։ 2020 թվականի պատերազմից հետո, երբ ադրբեջանական բանակը մտագ եւ բռնագրավեց հայաստանի արևելյան տարածքը, Փաշինյանը ոչ միայն ջանք չգործադրեց թշնամուն հայաստանի իշխանության տարածքից, դուրս շբրտելու համար, այնուամենիցք չի խոսում այնտեղ ադրբեջանի անօրինական ներկայության մասին։ Փաշինյանի սխալների երկար ծուցակը ներառում է իր ընդถุนում, որ հայաստանի ներսում խորհրդային ժամանակաշրջանի ադրբեջանական բնակեցված անկլավները անդեսանում են Ադրբեջանի մաս։ Որևէ պատճառ չկար, որ Փաշինյանը Ադրբեջանի ն առաջարկեր այդ անկլավները։ Մանավանդ որ Ալիևը նման պահանջ չեր ներկայացրել։ Փաշինյանը միակողմանի ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը առանց Ալիևի կողմից որևէ փոխադարձ ճանաչման։ Հաշվի առնելով Վերոնոյա 12 կարևորագույն հարցերում Փաշինյանի սխալ վերաբերմունքը, նրա մերժումը հրաժարական տալուց եւ Իրաթորը իրավասու ղեկավարին հանձնելուց, նրան միայն մնում է 2020 թվականի համազայնագիրն անվավեր ճանաչել։ Քանի որ Ադրբեջանը խախտել է դրա դրույթների մեծ մասը։ Փաշինյանը պետք է հրաժարվի Ալիևի հետ բանակցությունների սեղանից շուրջնստելուց։ Քանի դեռ նա չի ազատել բոլոր հայ ռազմագերիներին եւ դուրս չի բերել իր զորքերը Հայաստանի տարածքից։ Ալիևը նախ պետք է հարգի նախկին պար հայերի վստահությունը նրան, որ կկատարի ապագա ապարտավորվացությունները։ Բարեբախտաբար 2020 թվականի համազայնագիրը հեշտությամբ կարելի է չեղարկել, քանի որ այն չի վավերացվել Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի խորհրդարանների կողմից որպես միջազգային դաշնագիր։ Այն իբարձապես ստորագրել է Փաշինյանը, առանց որևէ մեկի հետ խորհթակցելու։ Հայաստանի հաջորդ ռեկավարը։ Պաշտոնավարման առաջին իսկ օրը պետք է չեղարկի 2020 թվականի համազայնագիրը։ Հարութ Սասունյան, Կալիֆորնիա Կուրիեր թերթի հրատարակիչ։